Սիրելի այնակիցներ, հարգելի խորհրդարան, հիշեցնեմ, որ դեռևս 21 օր առաջ Հայաստան և պատիվ ունեմ դաշինքները պահանջեցին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի և Արցախի Հանրապետության ազգային ժողովի համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի նիստ գումարել։ Նման պահանջով ավելի վաղ հանդես էին եկել Արցախի 3 ընդդիմադիր խորհրդարանական ֆրակցիաները։ Ֆրակցիաների պահանջից բացի հանձնաժողովի անդամները, որոնք ներկայացում են ընդդիմադիր ֆրակցիաները, դարձյալ դիմում գրեցին հանձնաժողովի հայաստանյան նախագահ Ալեն Սիմոնյանին պահանջելով նիստ հրավիրել։ Ինչ է կարծում, ինչ եղավ Ալեն Սիմոնյանի արձագանքը։ Ալեն Սիմոնյանը ղեկավարեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 11 հոգեանոց պատվիրակությունը և մեկնեցին Ինդոնեզիա, Բալի կղզի, մասնակցելու միջխորհրդանական միության 144-րդ վեհաժողովին։ Նախորդ նիստում մենք շատ էինք խոսում, մենք խոսեցինք խորհրդանական դիվանագիտության մասին։ Ձեր մոտ հարց կարող է առաջանա, իսկ միգուցե ազգային ժողովի նախագահ և հանձնաժողովի նախագահ մեկնել է, որպեսզի օգտագործի Բալիի ամբյոնը և առաջ մղի Արցախի հարցը։ Բայց չէ, որ թեման լրիվ այլ էր, տիկնայք և պարոնայք, կլիմայի փոփոխությունն էր։ Ձեր մոտ է դեպքում այլ հարց կառաջանա, չէ, որ մարդը հավաքել է կլիմայի փոփոխության մասնագետներին 3 հոգով, բայց չէ, էլի նույնը չի։ Նախագահի ազգային ժողովի նախագահից բացի ևս 2 պատգամավոր են ընդգրկված, և նրանցից որևէ մեկը ընդգրկված չի տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի հարցեր հանձնաժողովում։ 8 աշխատակից, ազգային ժողովի 8 աշխատակից մի պատգամավորին համարյա 3 հոգի անտուրաժ։ Ճիշտ են ասում, ամեն մեկը ունի իր առաջնահերթությունները։ Ակներևաբար ազգային ժողովի նախագահի և համատեղության կարգով Արցախի և Հայաստանի ազգային ժողովների համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի նախագահի նախընտրությունները և առաջնահերթությունները լրիվ այլ են և որևէ կերպ չեն առնչվում Արցախին և Արցախահայությանը։